Հայ-ադրբեջանական սահմանին հարաբերական անդոր է հայկական կողմը գիշերվա ընթացքում հայտնել է, որ Ադրբեջանը չի պահպանում հումանիտար հրադադարն արդեն երկրորդ անգամ։ Հերթական անգամ խախտելով հումանիտար հրադադար հակառակորդը հրադադարից ընդամենը 4 րոպե անց, մինչև 2:45 ընկած ժամանակահատվածում վարել է հրետանային և հրաձգային կրակ, իսկ հարավային ուղղությամբ ժամը 2:20-ից 2:45 ընկած ժամանակահատվածում հասցրել է հերթիռային հարվածներ գրել է պաշտպանության նախարարության խոսնակ Շուշան Ստեփանյանը։ Նա հաղորդել է, որ Ադրբեջանի զինված ուժերը հերթական անգամ կոպտորեն խախտել են նոր մարդասիրական հրադադարը։ Առավոտյան ժամը 7:20-ին հրետանային ակտիվ կրակից հետո հակառակորդը ձեռնտու դիրքեր գրավելու նպատակով հարձակում է ձեռնարկել հարավային ուղությամբ, Խուդաֆերինի ջրամբարի ուղությամբ, երկու ստեկան զոհեր և վիրավորներ։ Ադրբեջանական կողմն իր հերթին է հայտարարությամբ հանդես եկել գիշերվա ընթացքում, նշելով, թե հայկական կողմը չի պահպանում նոր մարդասիրական զինադատարի ռեժիմը և կրակ է վարել։ Հիշեցնենք, Հայաստանը և Ադրբեջանը երեք որոշել էին այսօրվանից Հոկտեմբերի 18-ից հաստատել մարդասիրական զինադադար։ Հայաստանը շարունակելու է ձեռնարկել բոլոր անհրաժեշտ միջոցները պարտադրելու Ադրբեջանի խաղաղության և հաստատելու կրակի դադարեցման ռեժիմ, տեղում այդ ռեժիմի պահպանման և ստուգման հստակ և գործուն մեխանիզմների ներդրման հետ մեկտեղ, հայտարարել է արտաքին գործերի նախարարությունը։ Ադրբեջանը արդեն երկրորդ անգամ է խախտում ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահ երկրի ղեկավարի անձնական միջամտությամբ ձեռք բերված պայմանավորվածությունը կրակի դադարեցման վերաբերյալ, այդպիսով միջազգային հանրությանը ցույց դնելով իր ուխտադրուժեությունը, որի հետ մենք գործ ունենք արդեն տասնամյակներ, նշված է հայտարարության մեջ։ Մեկ այլ հայտարարությամբ արտաքին գործերի նախարարությունը տեղեկացնում է, Բաքուն մերժել է Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ գիշերվա ընթացքում վիրավոր զինծառայողներին մարտադաշտից դուրս բերելու քայլերը։ Ալիևյան կլանը սարսափում է սեփական ժողովրդի առջև պատասխան տալու հեռանկարից, հայտնում է ԱԳՆ-ն։ Հայաստանի առողջապահության նախարարությունը հազանգում է հակամարտ սահմանին զոհվածների մարմինների դուրսբերումը, հուղարկավորության կամ փոխանակման համար նախապայմանների բացակայությունը նպաստում է, որ առանց խնամքի մնացած դիակները դառնան վարակիչ հիվանդությունների փոխանցող կամ հանդիսացող միջատների և վայրի կենդանիների սնվելու և բազմանալու բարենպաստ միջավայր։ Վարակիչ, այդվում հատուկ վտանգավոր հիվանդությունների հարուցիչները, կարող են երկարատև կենսունակ մնալ շրջակա միջավայրում, ինչը ստեղծում է բռնկումների և համաճարակների առաջացման բոլոր նախադրյալները։ Թուրքիան, Ադրբեջանն ու ահաբեկիչները փորձում են Իրանի և Արցախի սահմանային Խուդաֆերինի ջրամբարը ռազմավարական կարևորագույն հանգույցը կամ շարքից անել կամ վերցնել իրենց վերահսկողության տակ, որպեսզի հետագայում ազդեցիկ լծակ ունենան Իրանի նկատմամբ։ Այս մասին այսօր առավոտյան հայտարարել է Արցախի նախագահի խորհրդական Դավիթ Բաբայանը, անդրադառնալով հրադադարի հաստատումի ժամեր անց Արցախի հարավային հատվածում ջրամբարի ուղղությամբ հարձակման փաստին։ Այս պայծառությամբ առաջնագծի մի շարք հատվածներում շարունակվում են ներթափանցման փորձերը, բայց դրանք ասացվում են։ Ես համար ամենակարևորն այն է, որպեսզի զոհեր չտանք, որոշ հատվածներում հատկապես հարավային ուղությամբ ընթանում են թեժ մարտեր, նշել է Բաբայանը հավելելով. Պաշտպանության բանակն ու կամավորականները հաջողությամբ հետ են շպրտում հակառակորդին և կանխում բոլոր ոտնձգությունները։ Անդրադառնալով հայկական կողմում գտնվող թուրքական, ադրբեջանական ահաբեկիչների դիակների հարցին, Բաբայանը նշել է, որ դրանց պատճառով որոշ հատվածներում ստեղծվել է կրիտիկական համաճարակային իրավիճակ։ Այնքան դիակներ կան, որ այս օրերի ընթացքում սանիտարական լուրջ խնդիր կան, նկատել է Բաբայանը։ Խոսելով դատարի ժամկետների մասին, Արցախի նախագահի խորհրդականը հայտնել է, որ այն անժամկետ է։ Ադրբեջանի որոշ պաշտոնյաներ հայտարարել էին, թե այն մի քանի օր է տևելու, սակայն Բաբայանի խոսքով նման բան չկա։ Արցախի պաշտպանության նախարարությունը հրապարակել է Ադրբեջանի դեմ ծավալված մարտերի ընթացքում զոհված ևս 40 զինծառայողի անունազգանուններ։ Արցախի պաշտպանության բանակը մինչ այս պահ հաղորդել է 673 զինծառայողի մահվան մասին։ Ադրբեջանական կողմը շարունակում է լռել իր զինվորների կորստի մասին պատճառաբանությամբ, թե դա ռազմական գաղտնիք է։ Հայկական կողմի տեղեկություններով նրան զոհերի թիվը գերազանցում է 6000-ը։ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի կողմից Իրանի դեմ սահմանված սպառազինությունների ամբարգոն պաշտոնապես ավարտվում է այսօր հոկտեմբերի 18-ին։ Իրանը կրկին կկարողանա գնել և վաճառել այնպիսի զենքեր, ինչպիսիք են զրահամեքենաներ, մարտական ինքնաթիռներ, ծանր հրետանի։ Իրանի արտաքին գործերի նախարար Մուհամմադ Ջավադ Զարիֆը Թվիտերի էջում այդ առնչությամբ գրել է. «Աշխարհի հետ Իրանի պաշտպանական համագործակցության կարգավորումն այսօր հաղթանակ է մեր տարածաշրջանում բազմակողմանիության, խաղաղության և անվտանգության համար»։ ՄԱԿ-ի կողմից
զենքի վերաբերյալ ըմբարգոն ավարտվել է համաձայն 2015 թվականի Իրանի եւ համաշխարհային տերությունների միջուկային գործարքի համաձայնագրի։ Իրանի արտգործնախարարության հայտարարության մեջ ասվում է նաեւ, որ երկրից ներս ու դուրս զենքի տեղափոխման, դրան առնչվող գործողությունների եւ ֆինանսական ծառայությունների բոլոր սահմանափակումներն ինքնաբերաբար դադարեցվում են։ Անցած մեկ օրում կորոնավարակի դեպքերի թիվն աճել է 1694-ով, հասնելով 64694-ի, գրանցվել է հիվանդությունից մահվան 14 դեպք, հաղորդում է առողջապահության նախարարությունը։ Հիվանդությունից բուժվածների թիվն ավելացել է 179-ով, 3 իրականացվել է 4096 թեստավորում։ Մահվան դեպքերի վերաբերյալ նախարարությունից հայտնում են, պացիենտները եղել են 65, 59, 64, 66, 81, 82, 81, 81, 82, 81, 68, 67, 46 տարեկան, բացի վերջինիս մնացածներն ունեցել են ուղեկցող քրոնիկական հիվանդություններ։ Կորոնավիրուսային հիվանդությունից մահացածների ընդհանուր թիվը ասել է 1081-ի։ Նախորդ օրն արձանագրվել է մահվան 2 դեպք, եւ պացիենտների մոտ հաստատվել է կորոնավիրուսային վարակ, սակայն մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Այսպիսի դեպքերի թիվը 316 է։ Այսպիսով COVID-19-ից տվյալ պահին Հայաստանում բուժվում է 15193 մարդ։